Բարի հայր, երկար ժամանակա չենք շփվել, ովքեր հիշում են մի 2-3 տարի առաջ կազմակերպում էինք, որ ձրի հաց բաժանվեր փռերից մեր կարիքավոր հայերին ու այսօր ուզում էի պատճառներից մեկը ասեի, ինչի համար միանգամից էլ դրա մասին չխոսվեց ու մինչև օրս ոչ մեկ պատճառը չիմացավ։ Մի երկու բառով նկարագրեմ ուղղակի չիմացողների համար։ Միտք էր առաջացել, որ համաքաղաքացիներով օգնենք մեր կարիքավոր մյուս հայերին, էլի նույն քաղաքում բնակվող, որ ձրի հաց բաժանվեր փռերից։ Ուզեն շրջում ենք գլխավոր փողոցներով, մոտիկանում ենք տարբեր օբյեկտների, թե բանկ, թե ատամնաբուժարան, թե մսի խանութ եւ այլն, ծաղկի խանութ ու հարցուփորձ էինք անում, որ սենց բան կազմակերպենք, ով կհամաձայնվի միանա։ Դրա համար, որ համաքաղաքացիների հավաքած գումարով պետքա առնվեր հացը ու բաժանվեր։ Դրա համար նախնական ուղղակի խանութի անուն կամ անազգանուն հերթագրում էինք, որ հասկանանք ինչ գումարի մասին է խոսքը գնալու։ Տենց 50-ից 100 դրամ էր օրը կազմելու ու ովքեր ցանկություն ու հնարավորություն ունենում էին անազգանուն եւ այլն, որպեսզի պարզ լինի այս ամեն ինչը, մարդիկ էլ իմանան ուր գնաց, ինչ եղավ այդ փողը ու օգտվողներն էլ նույն ձև ամեն ինչը հեռարձակվելու էր եւ այլն, ամեն ինչ լավ էր գնում, մինչեւ հանդիպեցինք մի հատ խոչընդոտի գրադարանում հարցուփորձ անելու ընթացքում, որտեղ գտնվում էր անտիկոռուպցիայի պետը իր ասելով ու չերկարացնեմ, ես էլ քանի որ Հայաստանում չէի գտնվում, իմ փոխարեն խնդրել էի ջահելների, որ այդ հարցուփորձը անցկացնեն, ուղղակի ես շփվում էի մարդկանց հետ։ Այդ մարդը մի խոսքով չէի էր, այդ ժամանակ չէի հասկանում պատճառը, որովհետև ոչ պետությունից էինք բան ուզում, ոչ էլ Իրանից, իրա պնդմամբ մեր արածը կոռուպցիա էր, մի խոսքով որպեսզի այդ ջահելներին նեղություն չպատճառեին, այդ գաղափարը սառեցվավ։ Չնայած որ ես Հայաստանում եղա, նորից կյանքի կկոչենք, որովհետև այդ ամենաչնչին բանն է, չնչին ներգրավվելով ամեն այդ քաղաքի բնակիչ ուրախանա իր սրտում, որ մյուս կարիքավորին օգտակար եղավ չնչին գումարով, որովհետև շատ մարդկանց դեպքում այդ 50-100 դրամը կազմում էր 500 հատ հաց օրեկան։ Եվ ճիշտ է, հասկանալի է, ամեն պետությունում էլ վլաստի նստած մարդիկ այդքան շատ չեն շահագրգռված, որ չքավորություն չլինի, որ կարողան հանգիստ կառավարեն, մարդիկ պետք է լինեն զբաղված, հոգնած, սոված եւ այլն։ Դրա միջոցով մի միտք առաջացավ իմ մոտ, որովհետև ես միշտ աշխատում եմ օգտակար լինեմ մարդկանց եւ մտածեցի ինչ կարամ ես իմ հայերի համար անեմ, որ չկարանան ոչ ինձ կանգնացնեն, ոչ էլ իրանցից խլեն։ Եվ պատրաստել եմ թեմաներ, որոնք վերաբերվում են երաշխավորված հաջողությանը հասնելուն, դրանք տենց ուղերձների պես 2 տասնյակ
ուղերձներ են, այդ գաղափարը ակտուալ է աշխարհի ցանկացած կետում ու ժամանակահատվածում։ Մյուս թեման վերաբերվում է մանիպուլյացիաները հասկանալուն ու պաշտպանվելուն դրանցից։ Երրորդը հոգեբանական մակարդակների իմացությունը ու օգտագործելը կյանքում, որովհետև դրանք ունիվերսալ են։ Եվ այլն շատ արժեքավոր տեղեկություններ, որոնց մասին պետք է ամեն հայ իմանա, որովհետև ոչ թե մեզ սպասում են դժվար ժամանակներ, այլ մենք այդ ժամանակները հիմա ապրում ենք։ Ու գնալով Հայաստանում ավելի են շատանալու օտար ազգերը եւ իմ կոչումն է օգնել բոլոր հայ կարիքը ունեցողներին փոխանցեմ իմ սովորածը, իմ փորձածը, մի խոսքով աշխատող բաներ, որոնք օգուտ կտան, վնաս չեն տա։ Ու մոտ ժամանակներս կսկսեմ ձեր հետ մեկտեղ էլի ավելի սովորել, հարց ու պատասխանի տեսքով ավելի լավ խորը հասկանալ, մինչև այդ էլ մի հուսահատվեք։ Այս միտքը ուղղակի մեր հայերին թե արտասահմանում գտնվող օտար ազգերի մեջ, թե Հայաստանում գտնվող հայերին օտար ազգերի մեջ եւ պաշտպանվելու եւ բարձր դիրքեր զբաղեցնելու համար են։ Լավ մնացեք, մինչ նորից կտեսնվենք։